Այսօր ժողովուրդը միասնական է, բայց ընդդիմությունը ժողովրդի հետ չէ։ Նրանք ուզում են Ադրբեջանի հետ ձեռք ձեռքի տված երկրի հերնանից են։ Նախորդին Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ համատեղ ասուլիսի ժամանակ վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է բանակցությունների վերսկսմանը, սակայն Ադրբեջանը որևէ արձագանք չի տվել, նա նաև նշել է, որ ոչ պաշտոնական աղբյուրներից ստացած տեղեկությունների համաձայն Ադրբեջանը մտադիր է նոր ռազմական բախումներ հրահրել Արցախում եւ հայ-ադրբեջանական սահմանին, ինչի արտահայտությունը մենք այսօր տեսնում ենք հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանի հատվածում։ Այս առնչությամբ առաջին լրատվականի հետ զրույցում պաշտպանության նախկին փոխնախարար գեներալ Գագիկ Մելքոնյանը նշեց, որ այո, ամեն տեսակի սադրանքներով Ադրբեջանը իրավիճակը տանում է պատերազմի, ամեն ինչ անում է, որ նորից պատերազմ սկսի, քանի որ իրենց ծրագիրը կիսատ է մնացել, իրենք Զանգեզուր են ուզում, այս վերջերս խոսում են նաև Սևանի, Երևանի մասին, ոտքները պնդացրել են, թուրքերի հետ միասին ուզում են թուրանական պետության խնդիրը լուծել։ Դրա համար իրենք անընդհատ սադրանքների են գնում, որ մենք պատերազմ սկսենք, բայց մենք չենք սկսելու, ասաց նա։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի մեկ այլ հայտարարությանը, թե Ադրբեջանի հրահրած միջադեպերը թույլ չեն տալիս սկսել հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիային և դեմարկացիային ուղված աշխատանքները, Մելքոնյանն ասաց. Իրենք ասում են, մենք պատրաստ ենք խաղաղության, Հայաստանը չի ուզում, բայց խաղաղության գնանք ինչի գնով։ Իրենք ուզում են, որ մենք Ղարաբաղը ճանաչենք որպես Ադրբեջանի մաս, որը մենք երբեք չենք անելու։ Իսկ սահմանազատումն ու սահմանագծումը տարիների խնդիր է։ Վերջերս Ուկրաինայի հետ կապված ՌԴ նախագահի խոսնակ Պեսկովն ասաց, ինչ սահմաններով մտել եք ԽՍՀՄ-ի մեջ, այնպես էլ դուրս եկեք, իսկ մենք խորհրդային միության մեջ, որ մտել ենք Նախիջևանն էլ է մերը եղել Ղարաբաղն էլ։ Հիմա իրենք կգնան դրան, իհարկե չեն գնա, հետևաբար եթե սահմանազատում ենք անում, որ թվականի սահմաններն ենք հիմք ընդունում, սա շատ վիճելի հարց է, որը միանգամից չենք կարող լուծել ու գնալ սահմանազատման, դրա համար տարիներ են պետք, իսկ ադրբեջանցիները մեզ շտապեցնում են։ Նախկին փոխնախարարը համոզմունք հայտնեց, որ Ադրբեջանը բոլոր ուղություններով էլ կփորձի սադրանքների գնալ։ Իրենց ախորժակը չի փակվել, դրա համար մենք պետք է միասնական լինենք։ Ժողովուրդը միասնական է, բայց ընդդիմությունը ժողովրդի հետ չէ։ Երբ մենք միասնական լինենք, մենք մեր խնդիրները կլուծենք։ Ցավոք կան մարդիկ, որոնք խանգարում են դրան, ուզում են Ադրբեջանի հետ ձեռք ձեռքի տված մեր երկրի հերնանից են։ Գագիկ Մելքոնյանը անդրադառնալով նաև ալիևի հայտարարությանը, թե Հայաստանը չի ուզում խաղաղության պայմանագիր կնքել, որ իրենք չեն ուզում ռազմական գործողություններ սկսել, բայց պետք է պատրաստ լինեն, ալիևը միշտ էլ իրեն հակասել է, իր խոսքերը միշտ էլ այդպիսին է եղել, բայց մենք պետք է հասկանանք նպատակը, եթե ինքը խոսում է հիմարավարի, ուրեմն դրատակ մի նպատակ ունի, մենք պետք է բոլոր դեպքերում պատրաստ լինենք և զգույշ։ Նա հավաստիացրեց, որ այսօր հայկական բանակում արդեն բավականին դրական փոփոխություններ են եղել, ամեն ձևով պատրաստվում ենք, այնպես չէ, որ պարկած քնածենք, ինչ հնարավոր է անել, արվում է։ Բան նկատեցի երեկվա Նայիրի Հոխիկյանի ասացների մեջ, որը ինքը, այսպես ասած, կիքս չէ, այլ հետաքրքիր մի բան է, որը միայն լինում է այնպիսի մարդկանց հետ, որոնք սուտ են խոսում։ Ուրեմն, Նայիրի Հոխիկյանը ասում է, որ ինչ է եղել, թե իբր ասվել է, որ եթե մի քանի հազար զոհ տանք, լավ էլ կհամաձայնվեն, դե լապշինը ասել է, թե բայց ոնց կտակ Ղարաբաղը բան և այլն, հա, ժողովուրդը չի տա, զինվորականները չեն տա, հա, իսկ Վլադիմիր Կարապետյան ասել է, դե գիտես, որ մի քանի հազար զոհ տանք, լավ էլ կտան, ընդհանրապես խնդրում ենք այլևս անտիադրբեջանական բաներ մի արա, քանի որ մենք ուզում ենք մեր կուրսը փոխենք և գնանք դեպի թուրքական և այլը, պրոթուր, այսպես է, գնում ենք բարեկամության։ Ուրեմն, ես բացարձակապես դե գիտենք ինձ վերաբերմունքը Նիկոլ Փաշինյանին, չեմ պաշտպանում, բայց սա դասական մանիպուլյացիաներից էր և այստեղ նույնպես մի հետաքրքիր դիմակ պայթեց։ Ուրեմն, սկզբում Նայիրի Հոխիկյանը ասում է, որ 2019 թվականին ինձ կանչել էին իմ քայլը հանուն Գեղարքունիքի մարզի։ Մտնում ենք ու նայում ենք ինչ է սա, հա, այսպես կամտրով մտնում ենք 2019 թվական, ես հենց նոր նայել եմ այս նյութը, հա, իրոք ճիշտ է ասում, որ նման Եվան եղել է, տեսնում եք, մայիսի 11, 2019 թվական, սա առավոտ ԵՄ-ից է, այսպես որ մենք ռեֆրեշանեմ, այսպես ու կտեսնեք, հա, այսինքն սա կայքն է հենց ինքը, առավոտ ԵՄ,
Ուրեմն իրոք նման բան եղել է, ես հավատում եմ, որ իրան նույնպես կանչել էին այնտեղ, ու ինքը ես հավատում եմ, որ գուցե նույնիսկ նման խոսակցություն ունեցել է։ Հիմա ասենք առաջ, տեսեք ինչ է ասում։ Ասում է 2019 թվականին, ասում է նման բան եղել, ասում է 2020 թվականին, ասում է նոյեմբերի 11-ին Լապշինը ինձ ձայնագրություն է ուղարկել, ուրեմն Նայիրի Հոգիկյանը լրագրող է, ես այդ ամբողջ բանը կդնեմ այստեղ ներքևում, այս նյութերի կդնեմ ու կտեսնեք։ Ասում է, որ 2020 թվականին, հիշեք, 2019 թվականին եղել այդ Իմ քայլ հանուն գեղարքունիքի ֆորումը, ասում է 2020 թվականի նոյեմբերի 11-ին, ասում է, ինձ Լապշինը նման բան է, տեսեք ինչ ձայնագրություն է ուղարկել, ու ձայնագրության մեջ Լապշինը ինչ ասում, ասում է, պոմնիշ, ասում է, դվա գոդը նազատ, պոմնիշ, ասում է, դվա գոդը նազատ, 2020 թվականին Լապշինը, ասում է, պոմնիշ, դվա գոդը նազատ, բայց ֆորումը եղել է 2019 թվականին։ Ընկերներ, ես լինելով լեզվաբան, ես ես վստահեցնում եմ, ռուսական բանում կա նման բան, երբևէ նրանք չէին ասի, հիմա եթե իրանք հանկարծ Հոխիկյանը ասի, օ՜, գիտեք, հիմա մարդը կարող սխալվել, պետք է ասեր «Աջին գոդն ազատ»։ Նման բան երբևէ ոչ մի ռուս չի ասում, նրանց լեզվական մտածողության մեջ կա, նրանք ոչ մի դեպքում նման ձևով չէին ասի, նրանք ասեին «Ֆ պրոշլմ գադու»։ Ու ես հիմա ցույց եմ տալիս Նայիրի Հոխիկյանի այդ մասը, հիմա նայեք։ Ու սա ցույց է տալիս, որ այդ ագենտը, որը Լապշին է կոչվում, ինչի՞ չեմ հավատում Լապշինին, եսակ ասեմ, սա ընդհանուր առմամբ կազմակերպված սցենար է, ռուսական կազմակերպված սցենար է։ Տնենք 2019 թվականին ես հրավիրված էի, ուրեմն Իմ քայլը հանուն գեղարքունիքի մարզի ֆորումին։ Լսեցիք, 2019 թվականին մարդը հրավիրում է, գնում ենք, թե խոսակցությունը երբա ինքը որ ապացույցով, որ չասեք եւ այլն եւ այլն, ինչ ասում, Իրանի եւ Ռուսաստանի կողմից եղել են առաջարկներ, քիչ գնանք, լսեք, մի քիչ հետ գնանք, այսպես 11-ին քչել, այսպես ովել է դրա համար, հիմա լսեք, հնարավորություն լինի օրենքի տեսք տալ դրան, այսինքն պաշտոնական տեսք, հիմա այս ձայնագրությունը այն ձայնագրությունն է, որ իբր թե ինքը այս խոսակցությունը ունեցել է, այսինքն այս ձայնային հաղորդագրությունը Լապշինին իրեն ուղարկել է 2020 թվականի նոյեմբերի 11-ին, նայեք ինչ ասում ինքը, լսեք, Հայաստանը մերժել է, սա էլ է փաստ, եւ սա ինձ